Coronavirusi hartsov քննիչ հանձնաժողովի նիստում ընդդիմադիրները կառավարությանը 251 հարց են ուղարկել։ Իմ քայլը խմբակցության անդամները հարցաշարի կազման աշխատանքներին չեն մասնակցել, բայց հարցերի մի մասն անհարկ են համարում, մի մասն էլ ասեկոսեների վրա հիմնված։ Ես կարծում եմ, որ 251 հարց կարող էր չլինել, կարող էր լինել 51 հարց, շատ ավելի հավաքական, շատ ավելի ամփոփ եւ շատ ավելի կոնկրետ, որպեսզի նաեւ կառավարությունը ժամանակ շատ չծախսեր պատասխանելու, դուք էլ շատ ժամանակ չծախսեիք պատասխանները վերլուծելու համար։ Արկադի Խաչատրյանն ի պատասխան քննադատություններին նշեց, որ հարցերի ձևակերպումները կարող են ոչ բոլորի համար հաճելի լինել, բայց հարցերում նշվող խնդիրները ենթակա են քննարկման։ Այդ վերլուծությունը պետք է անենք ոչ թե որ ասում եք դուք վերլուծեք, այլ մենք պիտի վերլուծենք, որտեւ դուք եւս քննիչ հանձնաժողովի անդամ եք, եւ ես ակնկալում եմ, որ ստացված տեղեկատվությունը պետք է վերլուծվի ըստ էության եւ եզրահանգումներ արվի, այդ թվում իմ քայլը խմբակցության պատգամավորների կողմից։ Հակառակ դեպքում տպավորություն է ստեղծվում, որ մենք հարցերը կազմում ենք, մենք եկել ենք ուսումնասիրելու կառավարության գործողությունների արդյունավետությունը, իսկ դուք քննելու եք եւ ուսումնասիրելու եք մեր գործողությունների արդյունավետությունը, որը արդար չի։ Հանձնաժողովի իմ քայլական անդամները բարձրաձայն կարդացին ընդդիմադիրների կազմած հարցերը, որոնք իրենց բնորոշմամբ չպետք է ներառվեին հարցաշարում։ 74-րդ հարցը. Գերմանիայում 2020 թվականի հուլիսին ստեղծված քննիչ հանձնաժողովի 4 անդամներից մեկը, դոկտոր Ռեյներ Ֆուլմիչը, հանձնաժողովի կողմից տարբեր բժիշկներին, գիտնականներին, փորձագետներին լսելուց եւ արդյունքները ամփոփելուց հետո հայտարարել է, որ սա ոչ թե հիվանդության պանդեմիա է, այլ թեստավորման պանդեմիա։ Ինչ կասեք այս մասին։ Սա հարց է կառավարությանը։ Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավոր Անի Սամսոնյանը պնդեց, որ իմ քայլը խմբակցության պատգամավորների դիտարկումները գրաքննություն են։ Այն, ինչ որ դուք անում եք այսօր, դա իրականում գրաքննություն է, որովհետև դուք որոշել եք, որ մեր հարցերը որակապես վատն են։ Պարոն Խաչատրյան, ինչու չեք ասում, որ յուրաքանչյուր հարցը կազմելիս մենք միասին ունեցել ենք շատ խորը վերլուծական աշխատանք, թե արդյոք ինչու ենք մենք ուզում այդ հարցը ուղղել կառավարությանը։ Անի Սամսոնյանը հարց չունեցող գործընկերներին կոչարեց գրաքննության չենթարկել հանձնաժողովի մյուս անդամների հարցերն ու մոտեցումները։ Ավետիս Հարությունյան, ժամ լրատվական։